կոմպորտդ կդրեմ վրիցդ, լսում ես արա։ Ձերդ։ Երկու մատով քեղտեմ քեզ, արա։ Ձերդ իջացրա ասեցի։ Լսի արա, ես աստղերդ կպոկեմ վրիցդ, լսում ես, գիտես որտեղ կոխը։ Մի օխ, օխ, պատայց եմ դու արա, ես ինչ եմ կարում արա, արուտի կատվեց խմ արա, ինչով ավուրդ դանդրա արա։ Կողականով պատասխան ես տալու արա։ Արա, հետ աստղը դու ես ինձ տվե, որ ուզում ես պոկես, դու հասկանում ես հետ աստղի արժեք ինչ արա, հա։ Խեղթըմ։ Վարդանյան ինչ ես անում, թող։ Ինձ ես խեղթեմ, Վարդանյան հրամայում եմ թող, Վարդանյան ես ինչ ես անում, թող, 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 հրամայում եմ քեզ, Ես ինչ եք անում, արա ես ինչ եք անում, ազգային ժողովի դեպուտատին ծեցում եք սերինակում, արա։ Իսկ դու ավելի լավ քեզ պահել սովորի, ու մի խայտառակի ազգային ժողովը, երկրորդ, ավելի լավ քո լկտի, լակոտի դաստիարակությամբ զբաղվեիր, որ գործը սրան չհասներ։ Պատասխան եք տալու, արա, ազգային ժողովում ձեր հարցն եմ քննարկելու, արա, ձեզ իմ այդ ոստիկանապետը Անդրե, արա, ինձի ամբողջ ժողովուրդը, ում ժողովուրդը այն մեջքին կայնած է, ու կտենաք։ Էսի քու համար, քու կլուբը չի, սա հանրապետության ոստիկանությունն է, և առաջինը դու պտի հարգանք ունենաս ոստիկանի նկատմամբ, դե հիմի վեկաց, ում մաքրվիս տեից։ Արա լսի, եթե մերեխեն նստի, ես ազգային ժողովի ամբյունից կզրռամ։ Բեմը գնա պատրաստվի, որ զրռաս։ Խնդրում եմ քեզ, ինձ կարաս փրկես, ես ուզում եմ ստեղից դուրս գամ։ Դու աստղեր ունես ուսերիդ, դու ստեղծված ես, որ մարդկանց պաշտպանես ու օգնես, խնդրում եմ քեզ, օգնի ինձ, դուրս գամ ստեղից։ Ժամանակներ առաջ ուզում էիր այդ աստղը պոկեիր, այդ ինչ պատահեց, որ այսպես փոխվեցիր։ Տեսնում ես, շատ անգամ այս խուցը օգնում է մարդկանց, ավելի իրականում պատկերացնելու կյանքի են հատվածները, որը չի երևում։ Այդ է քո նման մարդկանց առավել ևս պետական պաշտոնյաներին մեկ-երկու անգամ էքսկուրսիա կազմակերպեն այս խցերում, նրանք լավ կհասկանան ոնց պետք է ապրեն և ոնց պետք է շփվեն մարդկանց հետ։ Դու պետական պաշտոնյա էիր, դու էիր օրենքներ ընդունում, մենք ձեր ընդունած օրենքները իրագործում էինք, բայց առաջինը դու պետք է հարգեր ձեր ընդունած օրենքը, որ լինեիր օրինակ մնացած մարդկանց համար, իսկ դու ապրում էիր ընդհանրապես լկտի կյանքով, և քո համար ընդհանուր գաղափարը ոչ թե պետության սահմանադրությունն էր, այլ չգիտեմ ինչ գողական օրենքներ։ Այնպես որ հիմա շատ ժամանակ կունենաս մտածելու, վերլուծելու ու քո ապրած կյանքը անալիզ անելու, բայց մի բան հիշի, որ իրականում կա Աստված, և ամեն մեկը իր արածի համապատասխան ստանում է իր պատիժը Աստծո կողմից։ Հա, դու ինձ բան էիր խոստացել, ինչ որ տրիբունայից պետքա ելույթ ունենայիր, քո խցում կարաս հետի անես։ Գնա։